Դուք ունեք միշտ զբաղվածություն եւ թատրոնում եւ կինոյում։ Ու փարքաստո։ Եվ այո, դա հրաշալի է, ու ինձ հետաքրքիր է, որ կա, օրինակ, պարոն Սովյան, երազանք հիմա, մինչեւ հիմա, որ դուք ունեք երազանք ու ուզում եք իրականացնել դա։ Կա, իհարկե կա, ես նաեւ իմ մասնակցությամբ ասացի ռեժիսոր եմ, բայց ավելի շատ սիրում եմ լինել բեմում, քան հակառակ կողմում բեմադրել ու անցնել կողքի, բայց լինում են պահեր, որ լցվում ես այդ ամենիչով եւ անպայման պիտի ծնունդ տաս դրան։ Ինձ մոտ դա 1, 2, 3 անգամ եղել է, մի անգամ Թիֆլիսում, որտեղ ես 16-17 տարի մոտավորապես աշխատել եմ, որից հետո տեղափոխվել եմ Երևան։ Մեկ անգամ Երևանում, արդեն երկրորդ անգամը եղավ, մի անգամ Փոսի թատրոնում, որն այլևս ցավոք գոյություն չունի։ Հա, շատ լավ ներկայացում էր ու այն ժամանակ ես հիշում եմ տոմսը 200 դրամ արժեր, մենք եւ Լուսահոգի Գուրգեն Սեթրակյանի հետ միասին թատրոնի տնօրեններ որոշեցինք, որ տոմսը պիտի արժենա 1000 դրամից ոչ պակաս, նախ մեծահասակների համար էր, 16 պլյուս էր, թե 18 պլյուս, չգիտեմ, մի խոսքով այդպես բարձր, եւ մարդիկ գալիս էին, հուզվում էին, նայում էին, պատվիրում էին, նորից տոմսեր էին պատվիրում, ասում էին, իսկ կլինի, որ վաղը ժամը 3-ին խաղակ, ասում ենք, հա կլինի, եթե ամբողջ դալիճը գնեք, ասում ենք, գնում էին դալիճը, վաղը մենք 3-ին խաղում էինք, հարմարվում էին դերասանները, շատ սիրում էին այդ ներկայացումը, եւ բոլորովին վերջերս ես Սունդուկյանի փոքր բեմում վրացի հեղինակի բեմադրեցի, շատերին գուցե նաեւ ծանոթ, Կուկարաչա, ուրեմն Նոդար Դումբաձեի Կուկարաչա գործը, ինձ այդտեղ շատ հուզում էր, ծավալուն է շատ գործը, շատ, բայց հուզում էր ինձ այդ սիրո եռանկյունին, որ սկսվել էր աղջկա, 17-18 տարեկան աղջկա, օրենքով գողի, եւ հա հիմա ենթամշակույթ են ասում, հա, ենթամշակույթ, մի խոսքով, եւ ոստիկանի միջև, այն ժամանակ միլիցիայի միջև, այս եռանկյունին ինձ ոչ թե կոնկրետ այդ մարդկանց պաշտոններն ու դիրքն էին հետաքրքիր, այլ սերը, այս եռանկյունին, սերը, այն ինչո մեզ պակասում է այսօր շատ շատերի մոտ, նաև ընտանիքում, հազար ներողություն, քաղաքում, թատրոնում, երկրում, աշխարում, ամենտեղ, սիրո պակասից է, որ մենք սենց այս խնդիրների առաջ ենք կանգնում, սիրո պակասից է այս ամեն ինչը, որ մենք չենք համախմբվում, այ երբ համախմբվում ենք, սերը այդտեղ հաղթում է ու հաղթում ենք մենք, բայց երբ չկա դա, ու ընդհանրապես ամեն ինչի սկզբն աղբյուրը բազան, պիտի լինի սերը, եթե սերը չկա, ոչ մի բանի պիտանի չես դու, ոչ դու, ոչ քո երկիրը, ոչ մի բանի։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան։